Սկսվեց 24 տարեկան էր։ Կրթություն էր ստանում Վազգեն Սարգսյանի ակադեմիայում։ Ու մեկ ամիս հետո պետք է ստանար սպայական կոչում, լեյտենանտի կոչում։ Բայց սեպտեմբերի 27-ը պատերազմը կիսատ թողեց երազանքները։ Եվ առանց մեզ ասելու էլ, առանց տեղյակ պահելու։ Վիրճակատի հետ մեկնում են Ջաբրայել։ 4 հոգով դիմակայում են մի ամբողջ 60 հոգանոց դիվարսյուն խմբի դեմ։ Եվ դեմ արդեմ թշնամու հետ մեկ կրակոցից։ Ցավալին այն է, որ գիտակցում ենք, որ պետք է ապրենք։ Նման պատմությունները շատ են, որդեգորույս զույգերն իրենց օջախի լույսը փորձում են վարպահել նորից զավակ ունենալով և դիմում հիմնականում կառավարության աջակցությանը։ Արցախյան երկրորդ պատերազմից հետո վերջին երկու ամիսներին մեզ սկսեցին դիմել զույգեր, որոնք կրկին ուզում էին օգտվել վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներով մատուցվող բուժօգնությունից։ Անխտիր բոլորին օգնել ենք նախարարի անհատական հրամանով, հասկացանք, որ այնուամենայնիվ պետք է այս անձանց իրավունքը օրենսդրորեն ամրագրել։ Դրանով էր պայմանավորված կառավարության որոշման մեջ կատարվող փոփոխությունը։ Կառավարության որոշմամբ վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների գիրառմամբ ծառայություններից այսուհետ անվճար կարող են օգտվել 44-օրյա պատերազմում կամ ավարտից հետո զոհվածների ծնողները։ Ըստ փոփոխությունների հանվել է տարիքային սահմանափակումը, անզավակ լինելու պայմանը, ամուսնության վկայականի անհրաժեշտությունը։ Օրենքի այս փոփոխությունները դրական մեծ արձագանք են ստեղծել ու դիմողների թիվը գնալով աճում է։ Այս պահին դիմողների թիվը բնականաբար չեմ կարող ասել, բայց ունենք դիմողների թվի աճ և վերջին մի քանի օրը մենք իրենց արդեն ուղղորդում ենք գրությամբ, ուղղորդում ենք ուշաստատություններ։ Ծրագիրն իրականացվելու է Հայաստանի առաջատար բժշկական 5 կենտրոնում՝ Աստղիկ, Շենգավիթ, Մոր և Մանկան առողջության պահպանման, Fertility մարդու պտղաբերության կենտրոններում և վերարտադրողական առողջության, մանկաբարձության պերինատալոգիայի և գինեկոլոգիայի հանրապետական ինստիտուտում։ Զույգերը պետք է մոտենան կենտրոններից որևէ մեկը, ներկայացնեն անձը հաստատող փաստաթուղթ և իրենց որդու մահվան վկայականը։ Իրականում սա շատ կարևոր ծրագիր է, որ ընդունել է կառավարությունը։ Մենք պրոֆեսիոնալ ասոցիացիայի կողմից միշտ խոսել ենք այս հարցերի շուրջը։ Արդեն այս զույգերը սկսել են մեզ դիմել, սա շատ ողջունելի մի փաստ է։ 10 զույգ շուրջ արդեն դիմել են կոնկրետ մեր կենտրոնը, և մենք իհարկե նախարարության ֆինանսական աջակցությամբ այս զույգերին նախապատրաստում ենք, որպեսզի վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների միջոցով փորձենք օգնել։ Շատ կարևոր է, որպեսզի հատկապես մայրը լինի առողջ, որովհետև մեկ բանի արտամարնային բեղմնավորումը կատարել է, մեկ մյուսը դահաղությունը կրել է տանել այդ տարիքում, որպեսզի ոչ մի վնաս չպատճառենք մեր կնոջ, մենք կնոջ օրգանիզմին և իհարկե պտղին, սաղմին և երեխային ապագա։ 50-ի մոտ տարեկան կանանց, իսկ նախարարությունը թույլ է տվել մեզ կատարել արտամարնային բեղմնավորում այդ հասակի կանանց մոտ ևս, մենք պետք է շատ զգուշ լինենք, որպեսզի ապահոված լինենք բարդություններից, որոնք կարող լինել։ Մասնագետներն ակնկալում են, որ հետ պատերազմյան այս նախաձեռնությունը կմեղմի անդառնալի կորստի ցավը, իսկ որդեգորույս ծնողները հնարավորություն կստանան իրենց հերոսացած զինվորի բաժին սերը նվիրել ընտանիքի նորանդամին։ Թեկուզ եթե ունեն էլի զավակ, բայց այս քայլին թող գնան, մենք ինքներս պիտի մեր ցավը հաղթահարենք։